տիկնիկ եմ ձեզ համար կերպարային բերել, ծանոթանանք ովքեր են։ Ով կլինի, հələ տեսեք, հեքիաթի որ հերոսն է ձեզ ծանոթ։ Հուրին է, ապրես։ Իսկ սա ով կլինի։ Հարսիկ։ Հուրին հարսիկը կլինի, սա էլ Հուրիի մայրիկն է, չէ՞։ Ահա, լինում է, չի լինում, էսպիսի աշխատասեր տատիկ է լինում, ամբողջ օրը ինչ է անում, գործ է անում, հաց է թխում, հաց թխելուց ինչ երգ է երգում, գիտեք, գունդան եմ, մի հատ երգենք իրար։ Գունդան եմ, գունդան եմ, գունդան եմ, Տապան եմ, ալյուրցան եմ, տապան եմ, տապան եմ, գունդ բացեմ, գունդ բացեմ։ Այդպես էլ անվան Հուրի մայրիկը իրեն հաց էր ամբողջ օրը երգ էր ասում, աղջկա գովքն էր անում։ Լիդրը գզող, լիդրը մանող, էփող, թափող, անող, էփ դնող։ Եվ այնքան շատ է գովում, դուք ոնց կգովեիք Հուրին։ Հուրի մազերը։ Ահա, ինչպես գովենք։ Եկեք ասենք, ծափով գովենք, երգով գովենք, ինչով գովենք։ Երգով գովենք։ Գնում, գովքը գնում, հասնում է մի վաճառականի ականջն է ընկնում։ Առևտուր անելիս լսում է Հուրիի մասին։ Լսում է ու շտապով գալիս է, որ իրեն հարսիկ անի։ Լսում է. Պես էլ եկավ լիքը քսակ, պսակ, պսակ, տիկնիկ պսակ, պես էլ եկավ լիքը քսակ, տինե տիրնանինե, գյուղից էլ գեղով մինե։ Դուք ո՞նց կկրկռայիք, գորտիկները ասում են փեփել կեկել, կուա, կուա, հələ եկեք կուա, կուա։ Հա, դու էլ կուա, կուա, կուա։ Այսինչ բամբակը գզեցին, մինչև Հուրիի գալը։ Կուա, կուա, ամբողջ բամբակը գզեցին։ Հուրին եկավ բամբակի հետևից։